Առաջին ախտանշանը դա ցավն է։ Ցավի լեզվով մեր օրգանիզմը մեր հետ խոսում է։ Ինչքան քաշմեց է, այնքան էնդոպրոթեզի կյանքը կարճանում է։ Կատնամթերքը կարելի է պահել 72 ժամ։ Եթե պահպանման ժամկետը ավելի երկար է, ուրեմն օգտագործված են հավելանյութեր։ Նրանք միասին են կերտում ոսկրային առողջությունը։ Կա տարիք եւ առողջական վիճակ, երբ որ սննդամթերքից միայն հնարավոր չէ ստանալ ամբողջ անհրաժեշտ վիտամինների կոմպլեքսը։ Բարի երեկո։ Մարդու հենաշարժողական համակարգում հոդերը շատ կարևոր դեր ունեն։ Տարիների ընթացքում տարատեսակ հիվանդություններից եւ վնասվածքներից հոդերը կարող են վնասվել։ Էնդոպրոթեզավորումը մաշված կամ վնասված հոդի փոխարինումն է արհեստականով։ Կարելի ասել, այն հոդին երկրորդ կյանք նվիրող վիրահատություն է։ Արդյունքում մարդը վերադառնում է իր բնականոն կյանքին առանց սահմանափակումների եւ, որ ամենակարևորն է, առանց տանջող ցավերի։ Սակայն կարևոր է հիշել նաև, որ հոդերի էնդոպրոթեզավորումը դրանց բուժման վերջին փուլն է։ Մինչ այդ գոյություն ունեն տարատեսակ բուժման մեթոդներ ներառյալ դեղորայքայինը։ Եվ պետք է նաև հիշել, որ հոդերի էնդոպրոթեզավորումը միևնույնն է չի կարող լիարժեք փոխարինել բնական հոդին։ Հոդերի հիվանդություններ։ Ախտանշաններն են. ցավ հոդի շրջանում, շարժումների սահմանափակում, կաղություն, դեֆորմացիա, վերջույթի կարճացում։ Հոդի պրոթեզավորումից առաջ անհրաժեշտ հետազոտություններն են. ռենտգեն, համակարգչային շերտագրում, լաբորատոր հետազոտություններ, ուլտրաձայնային հետազոտություն։ Էնդոպրոթեզները սովորաբար ծառայում են 15-ից 20 տարի, հետևաբար որոշ դեպքերում և տարիների ընթացքում կարող է կարիք առաջանալ կրկնել վիրահատությունը փոխելով իմպլանտը։ Եվ այսպես, էնդոպրոթեզավորման մասին մեզ այլ հետաքրքիր տեղեկություններ և մանրամասներ կօգնի բացահայտել Շենգավիթ բժշկական կենտրոնի վնասվածքաբանության և օրթոպեդիայի բաժանմունքի ղեկավար Արսեն Վահրամյանը։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ Բարի երեկո, բժիշկ։ Եվ խնդրում ենք միանգամից հուշեք, որոնք են այն հիվանդությունները և որոնք են վնասվածքները, որոնց դեպքում կարիք է առաջանում տեղադրել իմպլանտ, կատարել էնդոպրոթեզավորում։ Խոշոր հոդերի էնդոպրոթեզավորում առաջանում է մի քանի պատճառներով, այդ պատճառները կարելի է պայմանականորեն բաժանել 3 մեծ խմբի։ Առաջի խումբը դա կառուցվածքային խնդիրներն են, որոնց մեջ մտնում են այսպես ասած դիսպլաստիկ կոքսարտրոզները, երբ որ մարդը իծն է բնածի նարատներով է լինում հենաշարժական ապարատը, եւ հոդերը ծառայելուն տեղ ինչ-որ մի ժամանակ շատ ավելի շուտ են մաշվում եւ անհրաժեշտություն է առաջանում փոխելու։ Երկրորդ խումբը դա հետվնասվածքային արտրոզներն են, որոնք առաջանում են կոտրվածքներից, հոդախախտերից եւ աճարային հյուսվածքի այլ բնույթի վնասվածքներից, եւ երրորդ խումբը դա շարակցական աճարային հյուսվածքի հիվանդություններն են, այսպես ասած արտրիտները, որոնց ամենատարածվածը դա ռևմատոիդ արտրիտն է, որի հետևանքով աճարային հյուսվածքը մաշվում է եւ բերում է հոդի շարժունակության պակաս նվազելուն եւ ցավերի։ Շատ լավ, այնտեղ կա ցուցափայտ, խնդրում եմ ցուցափայտի շնորհիվ թվարկել, համառոտ թվարկել, ինչ ենք մենք այստեղ տեսնում, որ հոդերն են սրանք, ինչ է արված։ Այստեղ մենք տեսնում ենք մարդու ծնկան հոդը, առաջի այս պատկերում դա աճերային հյուսվածքի արդեն մաշված, վնասված քայքայված։ Սա բնականոն աճարային հյուսվածքն է, որը արդեն հիվանդության պատճառով վնասվել, քայքայվել է եւ կորցրել է իրեն հարթ ու սահուն շփվելու ունակությունը։ Սա վնասված հոդն է։ Իսկ որն է ոչ վնասված հոդը, որն է նորմալ հոդի տեսակի չկա։ Չունենք վնասված հոդ, ես կարող եմ ելնել դա, այստեղ ունենք մուլյաժ, որի վրա կարող եմ ցույց տալ բնական հոդը, ծնկան հոդը մարդու ունի հարթ եւ սահուն աճարային մակերեսներ, աճարային հյուսվածք, որն էլ ապահովում է հոդի շարժունակությունը եւ անցավ շարժունակությունը, որը շատ կարեւոր է։ Եվ որոնք են վնասված հոդի ախտանշանները։ Առաջին ախտանշանը դա ցավն է։ Երկրորդ ախտանշանը դա ցավն է, շարժունակության պակասելը, նվազելը եւ ցավի ավելանալը։ Այդուց ենթադրենք տեղային ինչ-որ բորբոքային գործընթաց, կարմրություն, այսինքն բնորոշ է բորբոքային պրոցես։ Այդուց, երբ որ հոդը ժողովրդական լեզվով ասած ուրճում է, չնայած կոնքազրային հոդի դեպքում դա տենց ակնհայտ չի երևում։ Լավ, մինչև պրոթեզավորումը, մինչև վիրահատությունը, այլ ընտրանքային ինչ բուժում ունենք։
Մինչև այլ ընտրանքային բուժումներ կան, եթե հիվանդը ժամանակին է դիմում բժշկի, մի շարք դեղորայքային միջոցառումներ կան, էնդոսկոպիկ, արթրոսկոպիկ միջամտություններ կան, որոնք թույլ են տալիս հոդի անցավ աշխատանքը վերականգնել տևական ժամանակով, չնայած շատ լուրջ կախված է արթրոզի առաջացման պատճառը։ Եթե պատճառը դա ոչ ճիշտ սրտաճած կոտրվածքն է, աճառային հյուսվածքի արդեն ախտաբանական վնասումը, այդ դեպքերում դեղորայքային բուժումը էֆեկտիվ չի լինում։ Նաև ճարպակալումն է, կարծում եմ, մեծ ազդեցություն ունենում։ Իհարկե։ Դիագնոստիկ ինչ առանձնահատկություններ կան վնասվածքների դեպքում, որովհետև կարծում եմ մոտեցումները այլ են, դրանք չպլանավորված խնդիրներ էին, իսկ հիվանդությունների ժամանակ կարծես ավելի կանխատեսելի են։ Ինչու եմ հարցնում, երբ է հնարավոր, երբ պետք է դիմել, թեկուզ ցավ չկա, որպեսզի շուտ հայտնաբերենք եւ բանը չհասնի արդեն էնդոպրոթեզ։ Դիմել պետք է անմիջապես հոդերում ցավ առաջանալուն պես։ Իսկ ինչպիսին է ցավը, հոգնածությունն է ցավը, թե ուղղակի այսպես թույլ ցավի դեպքում էլ պարտադիր պետք է դիմել բժշկի։ Ցավ շարժումների ժամանակ։ Մարզանքների նույնիսկ շարժումների, հոդում շարժումների ժամանակ առաջացած ցավը դա առաջին նշանն է, որ հոդում ինչ-որ մի բան այն չի լավ չի աշխատում, հոդը ցավի լեզվով մեր օրգանիզմը մեր հետ խոսում է։ Եվ ուղղակի պետք է ուշադիր լինենք մեր օրգանիզմից այդ տվող ազդանշաններին։ Այո։ Այո, պետք է անտեսել այդ ազդանշանները, որտեղ ուրիշ լեզու օրգանիզմը մեր հետ խոսելու չունի։ Շատ լավ, իհարկե մենք այսօր ավելի շատ կենտրոնանում ենք էնդոպրոթեզավորման վրա, բայց հաղորդման սկզբում էլ շեշտեցինք, որ կան այլ մոտեցումներ։ Սկրինինգային ի՞նչ հետազոտություններ կան, պրոֆիլակտիկ, գործիքային հետազոտություններ, որոնք կարող են թույլ տալ կանխել այսպիսի վիճակի հասնելուն, բացի տրավմաներից։ Հետազոտության բազմաթիվ մեթոդներ կան ժամանակակից բժշկության մեջ, դա հին եւ բարի ռենտգեն հետազոտությունն է եւ ավելի ժամանակակից համակարգչային տոմոգրաֆիա, մագնիտոռեզոնանսային տոմոգրաֆիա, ուլտրաձայնային հետազոտություն, հոդերի ուլտրաձայնային հետազոտություններ, որոնք թույլ են տալիս ամբողջական պատկեր ստանալ հոդի թե ոսկրաաճարային փոփոխությունների մասին, թե հոդի փափուկ հյուսվածքային փոփոխությունների մասին, որոնք են կապանների, մահիկների եւ մնացած բոլոր փափուկ հյուսվածքային հոդի ստրուկտուրաներից։ Խոսենք վիրահատության մասին, հա, ինչպիսի վիրահատություն է եւ հետ վիրահատական շրջանը որքան ժամանակ է պահանջվում։ Հայաստանում ամենահաճախ կատարվող էնդոպրոթեզավորման վիրահատությունները դա կոնքազդրային հոդի էնդոպրոթեզավորումներն են, որը պատկերված է այս նկարի վրա։ Այսինքն, վիրահատության իմաստը կայանում է նրանում, որ փոխարինվում է եւ կոնքի աճառային մակերեսը եւ ազդրի գլխիկի աճառային մակերեսը փոխարինվում են արհեստական կոմպոնենտներով, որը թույլ է տալիս ստանալ նույն ցավալի շարժումներ և վերականգնել հոդի շարժունակությունը։ Շատ լավ, իսկ այդտեղ դրված էլի ոսկրեր եւ իմպլանտներ կան։ Այո, սա կոնքազդրային էնդոպրոթեզի արտաքին տեսքն է, որը շատ հաճախ մենք կիրառում ենք։ Սա կոնքային կոմպոնենտի արհեստական մասն է, սա պոլիեթիլենային ներդին է եւ սա ոտիկն է, որը փոխարինում է ազդրոսկրի գլխիկը։ Դրվում է ազդրոսկրի մեջ, տեղադրվում է ազդրոսկրի մեջ եւ փոխարինում է գլխիկը եւ շարժումը կատարվում է մոտավորապես այս տեսքով։ Եվ որքան ժամանակ այն կարող է աշխատել, այսպես ասեմ, մեր օրգանիզմում։ Շատ բարդ հարց տվեցիք, որտեղ կոնքազդրային հոդի աշխատանքի ժամանակը բազմաթիվ գործոններից է կախված, որից ամենակարևորը, առաջնային գործոնը դա հիվանդի մարմնի քաշն է։ Ինչքան քաշը մեծ է, այնքան էնդոպրոթեզի կյանքը կարճանում է։ Երկրորդ գործոնը, որից կախված է էնդոպրոթեզի կյանքը, դա հիվանդի շարժունակությունն է, սպասումները կյանքից։ Հիվանդներ կան, որոնք սպասում են իրանց կյանքից բավականին լուրջ ակտիվություն, օրական քայլել կիլոմետրերով եւ շարժունակության այդպիսի ծավալի դեպքում բնականաբար էնդոպրոթեզի կյանքը տևողությունը կյանքի պակասում է։ Հիվանդներ ունենք, որոնք բավարարվում են նրանով, որ իրանց հոդը չի ցավում,
քիչ շարժունակության դեպքում իհարկե էնդոպրոթեզի կյանքը երկարում է։ Հե կարծում եմ եւս մեկ անգամ համոզվեցինք, որ բժշկությունը այս բժշկությունը հատկապես միտված է կյանքի որակի բարձրացմանը։ Այո, այս վիրահատությունները կյանքի որակի բարձրացման համար են ստեղծվել, եւ բացի դրանից ոչ միայն որակի, երբ որ վերականգնվում է հիվանդի շարժունակությունը, այսինքն հիվանդը առանց խոչընդոտների կարողանում է քայլել, տեղաշարժվել, պակասում են եւ նվազում են այնպիսի հիվանդությունների, ինչպես իսկեն սիրտանոթային անբարարությունը, շաքարային դիաբետը, ֆլեբիտները, տրամբոզները եւ անոթային համակարգի հիվանդությունների այն հիվանդությունները, որոնք առաջանում են հիպոդինամիայի պատճառով, այսինքն շարժունակության նվազման պատճառով, այդ հիվանդությունները իհարկե հետ են զարգանում։ Լավ, իսկ մոտավոր կարող եք մեզ օգնել եւ ասել, թե այս վիրահատությունը ինչ կարժենա։ Վիրահատությունը արժի երկու մասից բաղկացած է, երկու մասից՝ զուտ էնդոպրոթեզի արժեքից եւ էնդոպրոթեզի տեղադրման արժեքից։ Երկուսը միասին բարդ հարց եք տալի, որովհետեւ էնդոպրոթեզների գները տատանվում են շատ կախված արտադրողից, կախված տեղադրման եղանակից, ամրեցման եղանակից, միջին էնդոպրոթեզը արժի մոտավորապես 1-1.5 միլիոն դրամ։ Իսկ վիրահատությունը պետք է իմանամ։ Սենց ասեմ, Հայաստանի Հանրապետությունում պետությունը գնահատել այդ վիրահատությունը մոտ 500 000 դրամ։ Շատ լավ, բժիշկ։ Շատ շնորհակալություն։ Շատ այլ պատասխան տվեց բժիշկը։ Չէ՞ս կոռեկտ հարց տվեցի։ Պետության կողմից գնահատվածը այլ է, մասնավոր բժշկական կենտրոններում։ Պետությունը այդ վիրահատությունը գնահատել է մոտ 500 000 դրամ։ Ներառյալ իմպլանտը, ներառյալ աշխատանքը։ Ոչ, միայն վիրահատությունը, իմպլանտը տեղադրելու արժեքը։ Շատ լավ։ Իսկ իմպլանտը պետությունը երբեք փողը չի տվել, այն չի երբեք։ Մոտ 2 միլիոն։ Միջին պրոթեզը գնելու դեպքում եւ տեղադրելու ստացվում է 2 միլիոն։ Շնորհակալություն։ Կատնամթերքը կալցիումի լավագույն աղբյուրներից է։ Որոշ կատնամթերքի տեսակներ կարող են մեզ օգնել ունենալ շատ ամուր ոսկրեր, առողջ ատամներ եւ ուժեղ իմունային համակարգ։ Բայց պետք է նաեւ հիշել, որ սխալ ընտրված կատնամթերքը կարող է վնասել մեզ։ Այնպես որ դիտենք տեսանյութ։ Տարբեր տեսակներով, համերով, տարաներով խանութներում կատնամթերքի տեսականին լայն է։ Բազմազանության մեջ ճիշտ ընտրություն կատարելը շատ դժվար։ Նախ պետք է նայել պիտանելիության ժամկետը։ Կաթը կարելի է պահել 72 ժամ, եթե պահպանման ժամկետը ավելի երկար է, ուրեմն օգտագործված են հավելանյութեր։ Առանձին դեպքերում կախված պաստերիզացման եղանակից եւ փաթեթավորումից պահպանման ժամկետը կարող է մի փոքր երկարաձգվել։ Ուշադրություն պետք է դարձվի նաեւ փաթեթավորման տարայի ամբողջականության վրա։ Այսինքն փաթեթվածքը պետք է լինի, չունենա ճաքեր, ինչ-որ ճզվածություններ, եթե շշի մեջ է լցված, ապա շիշը պետք է լավ փակված լինի։ Մյուս ամենակարևոր գործը, որ պետք է անի գնորդը, նայել կաթնամթերքի բաղադրությունը։ Կաթի եւ կաթնամթերքի անվտանգության մասին կանոնակարգի համաձայն վաճառվող կաթնամթերքը պետք է ունենա մակնշում պարունակության մասին։ Այսօր արտադրողները պայմանավորված բարձր մրցակցությամբ փորձում են կաթնամթերքի գինը ինքնաժեքը իջեցնելու նպատակով օգտագործել տարբեր տեսակի հավելանյութեր, մասնավորապես սպիտակուցային նյութեր, տարբեր ծակմայուղեր, կաթնայուղի փոխարինիչ, կայունացուցիչներ, էմուլգատորներ, մոդիֆիկացված օսլա եւ այլն։ Լավ որակյալ կաթնամթերքը պետք է բաղկացած լինի կաթից եւ նրա բաղադրիչ մասերից։ Եթե մթերքը պատրաստված է հավելանյութերով, կաթնայուղի փոխարինիչներով, արտադրողը իրավունք չունի դա անվանել թթվասեր, կաթնաշոր։ Դա գնորդին թյուրիմացության մեջ է գցում։ Այդ մթերքը պետք է անվանվի կաթնայուղի փոխարինիչով արտադրված մթերք, ենթադրենք թթվասերի տեխնոլոգիայով կամ կաթնաշորի տեխնոլոգիայով։ Գնորդին թյուրիմացության մեջ չգցելու համար շուտով խանութներում նմանատիպ կաթնամթերքն ու առանց հավելումների կաթնամթերքը կլինեն իրարից հեռու՝ տարբեր վաճառասեղաններին։ Մարդու կմահկամկանային համակարգը բացի հոդերից ներառում է նաև ոսկրեր և մկաններ, որոնք ժամանակի ընթացքում աճում և ձևափոխվում են։ Մի հետաքրքիր փաստ. Նորածին երեխան ունի մոտ 300 ոսկոր
իսկ 50 տարիքում ոսկորների թիվը հասնում է 206-ի։ Եվ նշեմ, որ մարդու տարիքի ավելացմանը զուգահեռ ոսկրային հյուսվածքը կորցնում է իր կարծրությունը եւ դառնում առավել փխրուն։ Թե ինչպես ունենալ ամուր ոսկրեր եւ ինչ դեր ունի այդ ամենի մեջ սնունդը, կպարզենք սննդաբան առողջ ապրելակերպի մասնագետ Արևիկ Պետրոսյանի հետ։ Բարի երեկո։ Եվ միանգամից հարցս ուղեմ, թե կալցիումը ինչ դեր ունի ոսկորների ամրության համար։ Անմիջական դեր ունի։ Երևի բոլորն են լսել, որ ոսկրային ամրության վիտամիններից առաջինը կալցիումն է, որին օգնում է վիտամին D-ն յուրացվելու գործում, այսինքն նրանք միասին են կերտում ոսկրային առողջությունը։ Ու մի շարք այլ վիտամիններ ևս, ուղղակի կալցիումը միշտ նշում ենք որպես առաջնայինը։ Կալցիում պարունակվում է շատ մթերքի մեջ, չեմպիոնը իհարկե կաթնամթերքն է, բուսական աղբյուրներից քունջուտը, որը այստեղ ունենք սեղանին, սև և սպիտակ քունջուտը, այո, լավ կալցիումի աղբյուր է։ Եվ կաթնաշորը, հա, կաթնամթերքը որպես առաջնային աղբյուր ամենա հեշտ յուրացվող կալցիումի։ Այդ դեպքում բանանը, նարինջը պարզապես դիզայն թե այստեղ նարինջը պարունակում է բոլորին հայտնի C վիտամինը, որը նույնպես կարևոր է ոսկրային առողջության համար, կալիումը կարևոր է, մագնեզիումը, ցինկը, մի շարք վիտամիններ կարևոր են ոսկրային առողջության համար, միայն կալցիումի վրա կենտրոնանալ իհարկե չարժե։ Ինչու ենք նշում հատկապես կալցիումը, որովհետև տարիքի հետ, հատկապես կանանց մոտ, ավելի մոտ կլիմակտորիկ տարիքին, կալցիումը սկսում է օրգանիզմում ապակասում ցունանալ, հա, այսպես ասած, եւ կալցիումը այս դեպքում անհրաժեշտ է հավելյալ սննդի միջոցով կամ գուցե երբեմն հավելումների միջոցով վերականգնել։ Իսկ ինչ ենք այսօր պատրաստելու։ Սեղանին տեսնում ենք այսպես տարատեսակ թե միրգ եւ թե կաթնամթերք։ Այսօր պատրաստելու ենք նրբաբլիթներ կաթով, կաթնաշորով, քաղցրացնելու ենք չրեղենով, չամիչով։ Իմիջայլոց թզի չիր ունենք այստեղ սեղանին դրված, որը եւս զարմանալիորեն կալցիումի լավ աղբյուր է։ Ես առաջարկում եմ, որպեսզի հասցնենք, դուք սկսեք այդ նրբաբլիթները պատրաստել, իսկ մենք ձեզ կվողենք մեր հարցերով։ Ինչ է կաթ է այնտեղ դրված, արդեն։ Այո, այստեղ ունենք սովորական կաթ, նրանք ովքեր որ լավ չեն մարսում։ Սովորական կաթ ասելով նկատի ունենք կովիդ կաթ, այո, ովքեր լավ չեն մարսում կաթը լակտոզայի նկատմամբ սկայուն լինելու պատճառով, նրանք կարող են օգտագործել բուսական կաթ։ Օրինակ նուշի կաթ, նուշը եւս շատ լավ աղբյուր է վիտամինների, այդ թվում նաեւ կալցիումի։ Իհարկե զիջում է կովիդ կաթին կալցիումի առումով ու երևի թե նրանք, ովքեր լավ են մարսում հենց կաթը, կաթնամթերքը, կարող են ավելի արագ այս աղբյուրից վերականգնել կալցիումի պակասը։ Այստեղ լորիձու ունենք, ես լորիձուն ավելի եմ սիրում, որպես ավելի դիետիկ ձու, քան հավքիթը, մի քիչ ավելի հեշտ ամարս է, իսկ որակային ու վիտամինային առումով չի զիջում սովորական հավքիթին։ Իսկ գնով։ Գնային առումով միգուցե մի քիչ ավելի թանկ է, բայց հաշվի առնելով, որ դիետիկ ձուն կարելի է մի քիչ ավելի քիչ օգտագործել, որակապես ավելի բարձր լինելու պարագայով, այդ դեպքում համարյա թե համահավասար է։ Ձվածեղ սարքելու համար պատկերացրեմ, քանի լորիձու պետք է օգտագործես։ Ես այստեղ եմ ուզում հասկանալ, քանի ձվից պետք է պատրաստեք այդ նրբաբլիթը։ Կա ինչ-որ ռեցեպտ։ Ես երևի աչքաչափով կտեսնեմ, ինչ բաղադրություն եմ ուզում այստեղ։ Հիմնականում ուզում եմ, որ միջուկը լինի հագեցած, այսինքն կաթնաշորով լինի, քաղցր չրերով լինի, որպես քաղցրացուցիչ դոշաբ ու մեղր եմ օգտագործելու, ես շաքարավազը որպես մթերք չեմ սիրում առհասարակ։ Ալյուրը կխառնենք սովորական ալյուրին, ամբողջահատիկի ալյուր, որը մի քիչ ավելի առողջարար է։ Այսինքն ժողովրդի լեզվով ասած առաջին եւ երկրորդ դասի կամ սորտի ալյուրներ ունենք սեղանին, հա։ Իսկ այն ինչ այսօր պատրաստում եք, այն նախընտրում եք ուտել ո՞ր ժամերին, առավոտյան թե ավելի։ Այո, սա լավ առավոտյան նախաճաշ է, բայց կարելի օգտագործել նաև ցերեկային ժամին փոքրինչ քաղցրը քիչացնելով այստեղ։ Կարելի օգտագործել մի քիչ աղի տարբերակով, օրինակ կաթնաշոր եւ սպանախ տարբերակով, առանց որևէ քաղցրացուցիչի։ Շատ հետաքրքիր բաղադրատոմսեր է առաջարկում Արևիկը։ Լավ, Արևիկ, խոսենք ոսկորների մասին, հա, ամրության մասին։ Բացի սննդից, այն կարևոր սննդամթերքը, որ դուք նշեցիք, ինչ կարելի է հավելյալ անել, որպեսզի ամրապնդել ոսկորները։
Հավելյալ իհարկե կա տարիք եւ առողջական վիճակ, երբ որ սննդամթերքից միայն հնարավոր չէ ստանալ ամբողջ անհրաժեշտ վիտամինների կոմպլեքսը, հատկապես դա վերաբերվում է կանանց, արդեն նշեցի, կլիմակտորիկ տարիքում, երբ յուրացումն արդեն իսկ դժվարացված է կալցիումի, հատկապես այն կանանց, ովքեր նաեւ ծխում են։ Ծխախոտը, ինչպես հայտնի է, ոսկրային առողջության հետ ոչ մի կերպ չի համատեղվում, այսինքն մեծ խնդիր է իրենց ներկայացնում ծխողների մոտ միշտ կա տանք ոսկրային հիվանդությունների։ Այդ դեպքում արժե նաև հավելումների տեսքով ընդունել վիտամինները անհրաժեշտ, ինչպես նաև ֆիզիկական ակտիվության մասին պետք է չմոռանալ ու մաքուրոթին ու արևին գտնվելուն, որովհետև վիտամին D-ն ևս խիստ անհրաժեշտ է կալցիումի յուրացման հարցում։ Գիտեք ինձ, ինչը շատ դուր եկավ, որ դուք առաջարկում եք սովորական շաքարավազի փոխարեն օգտագործել մեղր և դոշաբ։ Դե, իսկ չափաբաժինները սննդաբան, պատկերացնում եք շաքարավազ դրված լինել սեղանին։ Այո, ես օրինակ դոշաբը ինձ մոտ ասոցացվում է տատիկի կամ անպայման գյուղի ինչ-որ լավ կամեցող բարեկամի կողմից ուղարկված դեղամիջոց, որ քեզ ստիպողական խմեցնում է, երբ որ ունես հազի ինչ-որ խնդիր, բայց արի ուտես, որ դոշաբը կարող է խոհանոցում այսպես ամփոխարինելի առողջ դեր ունենալ։ Իսկ մեղրը Մեղրը ևս լավ մթերք են, հատկապես նրանց համար, ովքեր չունեն շաքարային դիաբետ կամ զգայնություն գլյուկոզայի հանդեպ։ Իսկ դոշաբը հին հայկական մշակույթ է, հատկապես լայն տարածում ունի Արցախում, ու շատ վաղուցվանից դոշաբով նաև քաղցրացրել են հայկական գաթան օրինակ։ Մեր հին ավանդական բաղադրատոմսերում, երբ շաքարավազը դեռևս չկար գործածության մեջ, դոշաբը օգտագործվել է որպես քաղցրացուցիչ։ Եվ այսպես այն պատրաստ է արդեն, բայց մեկ անգամ ես հիշեցնենք բաղադրիչները, ինչ օգտագործեցիք։ Խմորը արդեն պատրաստ է, դրա մեջ օգտագործեցի լորի ձու, ամբողջահատիկի ալյուր, սովորական ալյուր, մի փոքր բուսայուղ եւ մի քիչ աղ կավելացնեմ վերջում, շատ քիչ։ Եվ կաթ։ Եվ կաթ, իհարկե, այո։ Եվ այսպես հիմա պատրաստելու եք նրբաբլիթի շերտերը։ Այո, փորձենք։ Հետո մեջը դնելու ենք։ Վրան ենք դնելու, ինչ ենք մեջը դնում։ Ես օրինակ պատկերացնում եմ, թե դա ասես փաթաթե։ Ոնց է երևում, որ սոված է։ Կփաթաթենք կաթնաշորով, այո, չրով։ Կաթնաշոր։ Ես ուրիշ մրգեր այնտեղ բանան եմ տեսնում։ Բանան կավելացնենք։ Իսկ սա ինչ է, նարնջի հյութ է արևիկ։ Դա նարնջի հյութ է, այո, որը որպես նախաճաշի հյութ բավականին լավն է, ամբողջ օրվա համար էներգիա կհաղորդի, տոնուս։ Եթե վերադառնանք դեպի ոսկորներ, հա, ոսկորների ամրություն, ինչ որ թեմայից որ սկսել էինք խոսել այսօր, նաև բացի սնունդից խոսենք նաև առողջ ապրելակերպի սպորտի մասին, թե ինչ կարելի է անել, որպեսզի այդ ոսկորները ամրապնդվեն եւ ամուր լինեն։ Անպայման պետք է ցանկացած մարդ իրեն համապատասխան ֆիզիկական ակտիվությամբ զբաղվի, որովհետև բացի ոսկորների ամրությունը, նաև պետք է ամուր լինի մկանային կորսետը, որը պահում է ոսկորները։ Այո։ Այլապես ցանկացած տրավմայի դեպքում վայր ընկնելիս մկանների ոչ ամրության պատճառով կարող է ոսկրային հենց վնասվածքը այդտեղից առաջանալ, հա, որ մկանային համակարգը այդքան էլ ամուր չի ու պատրաստ չէ, հա, պահել ոսկորները։ Ինչ վերաբերում է սննդակարգին, սննդակարգը իհարկե տարբերվում է, երբ մարդը առօրյա կյանքով է ապրում, սովորական ոսկրային առողջությունը պահպանելու համար եւ երբ ունի որևէ խնդիր, ոսկրային խնդիր եւ տրավմա։ Վերականգնման փուլում շատ ավելի մեծ ուշադրություն է պետք դարձնել հենց կալցիումին։ Կարծում եմ, որ ես լավ։ Այո, պատրաստվում են։ Եվ նաև հղիության ընթացքում է շատ կարևոր այդ կալցիումի պակաս չունենալ, որովհետև ինչպես սովորաբար ասում են, երեխան վերցնում է ամբողջ օրգանիզմի կալցիումը։ Կալցիումին պետք է ավելի ուշադիր լինել, պետք է ընդհանրապես խորհրդակցել սննդաբանի հետ, գինեկոլոգի հետ, գիտեք, որ սննդակարգը փոխվում է եւ հատկապես արևիկ, եթե չեմ սխալվում, դրա պատճառով ավելի շատ բողոքում են ատամներից։ Կան հղիներ, որոնք մայրիկներ, որոնք ծնդաբերությունից հատկապես երկրորդ, երրորդ ծնդաբերությունից հետո նույնիսկ կատակով ասում են, որ բալիկս կերավ իմ ամբողջ կալցիումը։ Ատամները առաջինն են ցույց տալիս այդ խնդիրը կալցիումի հետ կապված, ինչպես նաև ծխող մարդկանց մոտ, եթե նկատել եք, միշտ կա ատամների խնդիր որպես սիմպտոմ։ Ինչքան եմ ուրախանում, երբ որ ծխող մարդկանց թերություններից եք խոսում։ Այո։ Դա թերություն չի, առողջական խնդիր է, որը շատերը լավ չեն գիտակցում, միգուցե 7000 տարիքում շատ չանդրադարձող, բայց
բայց տարիքի հետ ծխողները էլ ավելի լավ են զգալու ծխելու արգասիքները։ Արևիկ, չխոսենցիք մսի մասին, միսը պարունակում է կալցիում։ Միսը պարունակում է կալցիում, այո, բայց իհարկե կաթնամթերքի հետ չի համեմատվի, հատկապես ձկնամթերքն է ավելի օգտակար ոսկորների համար, յուղոտ տեսակի ձուկը, ոչ միայն կալցիում պարունակության իմաստով, այլ լավ յուղերի և մի շարք դժվար յուրացվող և դժվար սննդամթերքից ստացվող վիտամինների հարցում ձուկը ավելի լավն է, օրինակ յոդի, հատկապես օվկիանոսային ձուկը։ Ինչ եք անում հիմա Արևիկ, մեր փաբիկին ավելացրեցի կատնաշորն եմ ավելացրել, այս պահին ավելացնում եմ դոշաբը, որպես քաղցրացուցիչ։ Մեղրը ավելացրեցիք նաև դոշաբը։ Այո, զուտ համային դոշաբը շատ ավելի իմ կարծիքով այդ ծաղկային հաճելի համը շատ ավելի հագեցած է։ Ինչ ունենք ավելացնելու Արևիկ։ Ես ավարտել եմ այստեղ, առաջարկում եմ սա, եթե նախաճաշի համար է օգտագործել նարինջի հյութով, երեխաների համար կարելի է մի փոքր ավելի քաղցրեցնել, օրինակ բանանով, այլ քաղցր մրգերով, ավելի գունավորել, սա որպես մի քիչ ավելի դիետիկ տարբերակ, երեխաների համար պատրաստելիս կարելի ավելի հետաքրքիր ու ավելի քաղցր պատրաստել։ Ճիշտ է, շնորհակալություն Արևիկ, այս հիանալի, այսպես ասեմ, նախաճաշ պատրաստելու համար և ամենակարևորը խորհուրդների համար։ Ես եմ շնորհակալ։ Եվ նշենք, որ առողջ ու ֆիզիկապես ամուր մարզված մարմին յուրաքանչյուրն է ձգտում ունենալ, սակայն այդ ցանկության ճանապարհին կա խանգարող երկու հանգամանք՝ ծուլությունը և ոչ կանոնավոր մարզումները։ Հենց այդպես, այո։ Gold Gym Fitness ակումբների խմբակային մարզումների մարզիչ մենեջեր Մանան Վարդանյանն այս անգամ կցուցադրի մի քանի պարզ և արդյունավետ վարժություններ նստամկանի մարզման համար։ Դիտենք։ Նստատեղի գեղեցիկ և մարզված մկաներ ցանկանում են ունենալ շատերը։ Արդյունքի հասնելու համար պետք է համառություն և կամք։ Դե ինչ, սկսեցինք։ Առաջին վարժությունը սկսում ենք ծնկի վրա հենված դիրքից։ Մի ոտքը ուղում ենք, մյուսը պահում ենք ծալված, ձեռքերը պահում ենք ձեր դիմաց, նստելու ենք ներքև, նստատեղը հասցնելու ենք կրունկին ու բարձրանանք վերև։ Շատ կարևոր է շարժումը կատարել դանդաղ և որովայնի մկանները պահել ձիգ։ Հաջորդ վարժության համար ոտքը տանում ենք լայն քայլ հետ, ձեռքերը դնում ենք գոտկատեղին և հետևում խաչում ենք ոտքը, մի փոքր։ Կոնքը նայում է առաջ, իջնելու ենք ներքև ու բարձրանալու ենք վերև։ Բարձրանալիս ծունկը թաթից առաջ չի անցնում և ծնկները պահում ենք փափուկ։ Հաջորդ վարժությունը կատարելու ենք մեջքի վրա պառկած դիրքում։ Բարձրացնում ենք կոնքը վեր, մի ոտքը բարձրացնում ենք վերև, նստատեղը իջեցնում ենք ներքև ու բարձրացնում վերև։ Աշխատում ենք ոտքը պահել ծալված, կարող եք նույն վարժությունը կատարել ոտքը ուղելով վերև, ծանրաբեռնվածությունը կլինի մի փոքր ավելի բարձր։ Կոնքը բարձրացնում ենք վերև ու իջեցնում ներքև։ Հաջորդ վարժությունը պետք է կատարենք հենվելով արմունկների վրա։ Հենվում ենք արմունկների վրա, ոտքը բարձրացնում ենք վերև և աշխատելու ենք վերևում, իջեցնում ենք ներքև ու բարձրացնում վերև։ Շարժումը կատարում ենք մեծ ամպլիտուդայով, որից հետո ոտքը պահում ենք վերևում ու աշխատում ենք զսպանաձև շարժումներով ուղել ոտքը վեր։ Նույնը կատարում ենք մյուս ոտքի համար։ Ինչպես ցանկացած հիվանդության, այնպես էլ հոդացավերի և հոդախախտի ժամանակ, կտրականապես արգելվում է զբաղվել ինքնաբուժությամբ, քանի որ սխալ բուժումը կարող է հանգեցնել ծանր առողջական հետևանքների։ Ցանկացած հիվանդության դեմ պայքարում լավագույն զենքը դա կանխարգելումն է, իսկ այդ ճանապարհը սկսվում է առողջ սննդից և առողջ ապրելակերպից։ Առողջ սնվեք և հիշեք, որ ամենակարևորը դա առողջությունն է։ Կհանդիպենք։ Ցտեսություն։